Իրանն ընդունելի չի համարում տարածաշրջանում աշխարհագրական սահմանների փոփոխությունը, Քամալ Խարազի։ Գերմանացի երկու պատգամավորի մեղադրել են Բաքվից կաշառք ստանալու համար։ Բեն Քարդինը Բաքվին մեղադրել է հակաժողովրդավարական մարտավարությունների համար։ Պուտինը ցանկանում էր սահմանափակել ՆԱՏՕ-ի ընդլայնումը, բայց հակառակը ստացավ, Բլինքեն։ Կանադան չեղարկել է Թուրքիային զենքի մատակարարման ըմբարգոն։ Միացյալ Նահանգները պատրաստ է Թուրքիային վերադարձնել F-35-երի ծրագրին, եթե լուծվի S-400 համակարգերի հարցը, Նուլանդ։ Հորդանանում ամերիկյան ռազմաբազայի վրա հարձակման հետևանքով տուժածների թիվը գերազանցել է 40-ը, Պենտագոն։ Գազայի հատվածում պահվող գերիները պետք է ազատ արձակվեն, Բլինքեն։ Պակիստանի նախկին վարչապետը պետական գաղտնիքի հրապարակման գործով դատապարտվել է 10 տարվա ազատազրկման։ Ֆրանսիայում ֆերմերները փակել են Փարիզի ճանապարհները։ Իլոն Մասկի ընկերությունը առաջին անգամ մարդու ուղեղում իմպլանտ է տեղադրել։